Ես ուզում եմ այսօր եկեղեցու ընթերցվածքից ձեզ հետ կարդալ, ինչ-որ սրտիս մեջ պատգամ կա, չգիտեմ, աղոթենք թող Տերը ճիշտ փոխանցելու շնորհքն անի։ Ամեն։ Լտես ինչ հետաքրքիրը։ Հովանու ավետարան առաջին գլուխ 35-ից 42 տները, հանուն հոր և հորդվո և հոգվույն սրբո ամեն։ Հետևյալ օրը դարձյալ Հովանեսը կանգնած էր, նաև իր աշակերտներից երկուսը, և Հիսուսին նայելով, որ քայլում էր, ասաց, ահա Աստծո կառը։ Այն երկու աշակերտները լսեցին նրա խոսքերը և գնացին Հիսուսի հետևից։ Երբ Հիսուսը ետ դարձավ ու տեսավ նրանց, իրեն հետևելիս, ասաց, ինչ եք ուզում։ Նրանք ասացին նրան, ռաբի, որ թարգմանվում է վարդապետ, որտեղ ես դու մնում։ Նա էլ ասաց, եկեք և տեսեք, եկան ու տեսան, թե որտեղ էր մնում, և այդ օրը նրա մոտ մնացին, որովհետև մոտ 10-րդ ժամն էր։ Անդրիասը Սիմոն Պետրոսի եղբայրը այդ երկուսից մեկն էր, որոնք Հովանեսի խոսքերը լսեցին ու նրան հետևեցին։ Նա նախ իր եղբորը Սիմոնին գտավ և նրան ասաց, «Մենք Մեսիային գտանք, որ թարգմանվում է Քրիստոս», և բերեց նրան Հիսուսի մոտ։ Եվ երբ Հիսուսը տեսավ նրան, ասաց, «Դու Սիմոնն ես, Հովնանի որդին, դու պիտի կոչվես Կեփաս, որ թարգմանվում է Պետրոս»։ Կարճ պատմությունն է, բայց Աստված մեզ բանականության, մտածողության կոչ անում, որպեսզի այս հատվածի հիման վրա որոշ կարողանանք մեր կյանքը շտկել։ Ասմա, ուրեմն ոչ թե մենակ մկրտության ժամանակ Հովանես մկրտիչը հարց բան արեց, հայտնեց, որ դա Աստծո գառն է, հետագայում էլ ասեց, ասում է, ահա Աստծո գառը։ Ինչ էին հասկանում լսողները այդ խոսքը։ Երբ որ կարդում ենք երկինքը բացված Հովանու հայտնության մեջ, մենք տեսնում ենք գահին մի հատ գառուկ էր դրած, որը մորթված էր, հիշում եք, չէ՞։ Ահա ասում Աստծո գառը, այսինքն Աստծո գահին գառնուկն էր։ Եվ ես Հովանեսը այս խոսքը, որ վերցնենք, ինչ էին հասկանում հրեաները, երբ լսում էին այդ խոսքը։ Նրանք ասում էին, որ սա Աստծո հաճելի զուհաբերությունն է։ Բոլորը տենց էին հասկանում Աստծո գառը։ Ինքան ազդեցիկ էր Հովանես Մկրտչի այդ հայտարարությունը, որ երկու աշակերտները ընկան հետևից գնում են։ Ուր էր գնում Հիսուսը, իրանք չգիտեին, բայց իրանք գիտեին, որ շատ մեծ մի բան են քթել։ Այս իրանք գնում են, շատ հետաքրքիր է շարունակությունը։ Ինչ անում, սրանք գնում են, Հիսուսը տեսնում է, որ իրա հետևից մարդիկ են գալի, ասում է, ինչ եք ուզում։ Նրանք ասացին, «Ռաբի, որտեղ ես մնում»։ Ռաբի նշանակում է վարդապետ, հա, ուսուցիչ, չէ, որտեղ ես մնում։ Հիսուսն ասում է, եկեք տեսեք։ Յանի, շատ լուրջ հարց է, որտեղ է մնում Հիսուսը։ Եվ որտեղ ծնվեց, ըստեղ չգիտեմ դուք որտեղ եք ծնվել, այսես երրորդ մասի չորորդ չենք, հայիչը դրա տակ ծննդատունները տեմ ծնվել, յանի տենց սովորական են է, անի մաստ մի տեղ, Հիսուսն ավելի վատ տեղ ծնվեց, հիշում եք, այդ շենքերում տեղ չկար, քարանձավի մեջ ծնվեց,
Չհետաքրքիրը, պատկերացնում եք ով է Հիսուսը, իսկ սա տիեզերքը ինքն է սարքե, գալիս է մարդկանց մեջ, ասում են տեղ չկա, պարտպան է, այսօր մեր սրտերն էլ այդպես են, հեսա կտեսնենք, մեր սրտերի մեջ ինչ ասես տեղ կա, այս հեռախոսների, հեռուստատեսային հաղորդումների, ափրցփր խոսքերի, բայց Հիսուսին տեղ ճարել է մեր սրտերի մեջ բավականին դժվար է, Տերը թող մեզ ողորմություն անի։ Եվ եկան ասում եմ, այդ օրը նրա մոտ մնացին, որովհետև ուշ էր, այդ երկուսից մեկի անունը Անդրեաս էր, որը Պետրոսի եղբայրն էր, ինչ հետաքրքիրը, ինչ հետաքրքիր է այս կյանքը, Ես մարդը ինչ է ասում, հլտես, նրանք լսեցին Հովանեսի խոսքերը և նրան հետևեցին, մենք ինչքան ավետորանը կարդում ենք, ես վերջերս մի աղոթատեղ ենք գնացե, մոտ մի 40 հոգի հավաքվել էին 35, սա աղոթող էին, Սարմացած ասի, բավիտորան չեք կարդան, մեր եկեղեցում զավակներ են, միշտ պատարակի գնում են, ինչ ասեն, ով գիտի, ասմա դրա ժամանակը չունենք, շատ աղոթում ենք, ուրեմ է ես այսօր մի հատ գիրք եմ բռնել ձեռս, որ Հիսուսի խոսքն է, ես ժամանակ չունեմ ես խոսքը կարդալու, ով եմ ես, ես ինչ իմանամ, վախենալու մարդ ես, ինչ? Անհավատ, որ հավատ ունեք չեք կարդը, ուրեմ անհավատ ենք։ Կարող անհավատը իմանա աստո խոսքա սկսի կարդալ, մենք դրանից էլ կեշ ենք, շատ լուրջ հարցա, այս Անդրեասը, որ Պետրոսի աղբերն էր, գալիսը Պետրոսին ասում է, բա իմանաս ինչ հեղը, ինչ հեղը, կթել ենք, Մեսիային կթանք, Մեսիային կթել են, ուրեմը ման էին գալի, մի քանի բան կար, որ կարային ման գային, առաջինը հիշում եք, երբ որ մոգերը եկան Երուսաղեմ, ամբողջ Երուսաղեմը խլվլած, շարժվեց, որովհետև ես մոգերն ասում են, մենք արևելքում նրա աստղը տեսանք հրեաների թագավորը, որ դուք սպասում եք ծնվելը, սրանք սա խառնվեցին, հիշում եք, գրվածը ամբողջ Երուսաղեմը տակնու վրա եղավ, մի հոգիչ ասեց գնամ տենամ այդ Հիսուսը որտեղ է, մենք երբեմն ցնցվում ենք խորը քարոզներ լսելուց, Աստծո պատգամը լսելուց, մեր կյանքի ծանր դժվար իրադարձություններից տակնու վրա ենք ընկնում, բայց էդի շատ քիչ է, լսեք օտար մարդիկ, դրսից եկարդ մոգերը գնում են Հիսուսի ծնունդը ողջունելու, հրյաներից ոչ մեկը լայախ չի անում գնա, սի շատ ծանր բանա, մի գուցե ես լուրերը տարացվել էին և մարդիկ ասում էին, եթե Հիսուսը գա, մինչև 30 տարեկան հրաշք բան չի անելու, իրան չի հայտնելու, չէ, որովհետև 30 տարեկան ինքը համարվում էր կատարյալ տղամարդ, մարդ, և նրա խոսքը անցնում էր, 12 տարեկանում աղոթաժողով գնաց, հիշում եք, և այդ գիրքը տվեցին կարդալու, որտև ինքը կարդալ գիտեր արդեն, շատ կարևոր է, որ մենք, ուրեմ այդ մարդիկ, որ այդ աղմուկը բարձացավ Երուսաղեմում, սրանք ասում էին, դե մի 30 տարի հետո Հիսուսը, Քրիստոսը կգա, և սրանք ասում էին, ման էին գալի, կարող է ման էին գալի Հիսուսին, այդպես լուրեր էին տարացված, որ արդեն Հիսուսի գալու ժամկետն է, երեք մեր բարեկամներից մեկը ինձ ասում է, ես ինչ ես երկրաշարժ բան, ես քան ավերվածություն, ես ջրհեղեղները լսիք, քանի հարուրներով մարդիկ են մահանում, հարուր հասարներով մարդիկ անտուն են մնում, ջրհեղեղը կարելի ավերում տանում է, կշում է, ասում կարող է սրանք Հիսուսի երկրորդ գալստի նշաններն են, հա ասում եմ տենց է գրած, Հիսուսի գալստի նշաններն են,
Եվ ես բարդ բաներ ասում ես Անդրեասը, ասում ա գտակ Քրիստոսին, բայց կարող ա լրիվ ուրիշ բանի համար էին Քրիստոսին ման գալի, օրինակ, ես տենում եմ ավետարան, երբ որ կարդում եմ, տեսնում եմ, որ մեղավոր մարդ եմ, չէ, ի՞նչ անեմ. Վատ մարդ եմ, մեղքը արդեն գործել եմ, ասենք թե չեմ ուզում ուրիշ բաներ, ասենք սուտ եմ ասել, 10 տարի առաջ, փաստա չէ, այդ փաստը ոնց կարաս չնչես, ես կարամ մոռանամ, բայց Աստված միշտ հիշում է, ուրեմն սրանք կարող ա մեղքի ծանրություն էին ասում, հա, և ման էին գալի Հիսուսին, որպեսի գտնեն, կարող ա, բայց ամենավատը մեր վիճակն է, այսօր մենք երանի ման գայինք Հիսուսին, որպեսի մեզ մեր մեղքերից ազատեր, ոչ թե մենակ մեր մեղքերը ներեր, որ Քրիստոսի հիմնական գործնա, չէ, նրանց հանցանքները պտի ներեմ, նրանց մեղքերը այլևս մեղք չեմ համարելու, ասմա Հիսուսը, ուրեմ են մենք էլ եսօր, որպես Քրիստոնյա, կարող ենք Հիսուսին ման գալ խնդրել իրեն, և Հիսուսը մեզնից հեռու չի, հենց մեր կողքը, շատ լուրջ հարց է, կարող է դու հլը չես քթե իրան, կարող է հեռու տեղ ես ման գալի, օրինակ ես անկեղծ ձեզ պատմեմ, ես հավատում եմ, որ երբ որ մենք հաղորդություն ենք ստանում, էդի Հիսուսն է մեզ տալի, քահանայի միջոցով է տալի, այո, բայց ինքը նույն Հիսուսն է, չի փոխվել, և ինքը այդ հացը տնում է մեր բերանը, հենորը ծանոթներիցս մեկը ասմ, այմ արդես մասատիս բաներ եք ասմ, այս աշխարում միլիարդ ու կես, քանի միլիարդ հավատացյալ կա, բոլորը կիրակի գնմեն եկեղեցի հաղորդություն են, չէ արնում, այդ Հիսուսի մարմինն ու արյունը, այդ քանի տոննա հացալնը, քանի տոննա գինի, ասի ավելի վատ բաներ էլ կա, այդ սաղը բոլորին Հիսուսն ասում ա, դուք իմ մարմինն եք, ուր ես քան միլիարդ մարդ, 2 միլիարդ մարդ Հիսուսի մարմինն է, չէ, և Հիսուսը կերակրում է իր մարմնին, այդ ոնց ա, որ Հիսուսը մեզ կերակրում ա, որ ախմախ մարդիկ ենք, իր մարմինը չի կերակրելու, հա, մեր ուղղը մի քիչ ուրիշ ձև է աշխատում, մենք կարծես գործ ունենք իմ նման մի հատ մարդու հետ, ըտենց չի, մենք գործ ունենք Աստծո հետ, որ տիեզերքի արարիչն է, և հնարավոր է, որ ես Անդրեասը, որ հետագայում Սուրբ Անդրեաս դարձավ, 12 առաքյալներից մեկը, չէ, ինչ ասում Պետրոսին, գիտես ասմա, քթել ենք Մեսիային, հայերեն թարգմանած Մեսիան նշանակում է Քրիստոս, չէ, եթե բացատրությունը տանք հրյաների սպասված առաջնորդը, որ դիգար զոհվեր մեր համար, ուրիշ ձևի թարգմանություն էլ կա Մեսիային, այսինքն կնոջ սերունդը, որ հիշում եք Եդեմի պարտեզում, չէ, քո կնոջն ասում ա, քո սերունդը, հա, ոցի գլուխը պտի ջախջախի, այսինքն կնոջից ծնված մեկը, որ իշխանություն ա ունենալու, ջարդելու, փշրելու, սատանայի գործերը քանդելու, ուրեմն, մի հատ էլ մենք տենանք ինչ ենք անում, մենք շատ վատ բաներ ենք անում մեր կյանքում, օրինակ, ես տենում եմ, որ այս բանը սատանայից է իմ կյանքի մեջ, չէ, սատանայի գլուխը ես ու դու չենք կարա ջաղջախենք, մեզ կջաղջախի, կպճաստի, կկործնի, ուրեմ դի Քրիստոսին կանչենք, Քրիստոսն էլ հեռու չի, մեր կող կնա, չէ, ես եղբարակցյան պատմությունը, որ ես վերջերս չեմ ամտեղյակ եղակ, որ գնացինք այդ Եկատերինբուրգ Մոսկվայից ինքնաթիռով, այդ տեղը գնացինք Գանիմայա յամա, փոսեր էին, որոնց տեղը հիմա եկեղեցին սարքե, որտեղ ցարին ու նրա ընտանիքի անդամներին սպանել են, ադև մարդ է էլի սպանել են, բայց ինչ ձևի են սպանել, քանի 100 հոգով կրակել են, գիտես, հա,
Զանգել են Մոսկվա, ասել են խփել ենք էլի ցանին, քանի 1000 պատրոն։ Այն մյուս օրը ասել են գնացեք Կիսլատա լցեք վերին։ Գնացի Կիսլատա լցեն։ Մի շաբաթ անցնելուց հրաման են ստացել էլի գնան կրակել։ Հաստատ է բոլշևիկները հավատացել են մեռելների արությունը, մեռած բարդ։ Ուրեմն ջանդակը այդքան պատրոններով քցած, այդ թթու են լսրել վրեն, քան քայքայել են ամբողջ ջանը, գնացել էլի կրակել են։ Այմար տասի, ինչ ուղեղը էլի ասել են, կարող հարություն առնի, մեր վերջը տա, բա որ Հիսուսը հարություն առած եկավ ինչ անելու։ Ուրեմն երբ որ մենք տեսնում ենք չարի գործերը, օրինակ մարդը լավություն է սարել կամ մի լավ բան է սարել, գալիս սկսում է քեզ անպատվել, որ քեզ անպատվում, կարող է վաղը էլի նեղնել, նես թող քեզ լավություն անի, էլի չես կարում հերախտակետրնես, լավության տակից դուրս գաս, աղոտ քարա։ Եվ սա անտրամաբանական բանը։ Երբ որ մենք մեր կյանքում անտրամաբանական բաներ ենք նայում, չէ՞, դի հասկանանք, էսի չարի ներգործը, էսի սատանայի գործը, էս սատանային գնամ հետը կռվեմ, այս փոշիկը դարձնի, Հիսուսին խնդրի, Հիսուս ջան արի ու հաղթու։ Էս եղբարակցությունը 1880 թվին հիմնվել Կիլիկիային Յարփուս գյուղում, Յարփուս գյուղը կեսը թուրքեր են եղել, կեսը հայեր, հայկական դպրոցը եղել, եկեղեցի եղել եւ այլն։ Ուրեմն ես Հիսուս ներևում է այդ աղջկան 16-17 տարեկան առնա Հաջի Եղիսաբեթին, սրան ասում է, ես միշտ քո հետ եմ ըլնելու։ Նայեք, դες Աստված մեզ էլ է, չի ասում, ահա ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը, բայց ինքը ոնց արի։ Այդ ժամանակ եսի տենց լրիվ ուրիշ մտածողություն են ունեցել, օրինակ իրան ասել են, մի հատ մեր համար աղոտ չես անի հիվանդը, ինքը չի նա այդ հիվանդը ինչա, դիագնոզ բեր նայեմ, մայեմ, Հիսուսն իրա կողքը չի, Հիսուս չան ասել ասրա բժշկի, կուզի կբժշկի, կուզի չէ, ինքը բժիշկ չի, եվ Հիսուսը բժշկել է, ինքան մեծ է եղել սրա համբավը, տարածվել է էլի շրջաններով մեկ, որ այդ երեք հոգին, այդ Տեր Հայրը, Տեր Ղևոնդը, այդ Ոսկերիչյան Վարդապետը, սրանք երեք հոգով կարածել են տասնյակ հազարավոր մարդկանց դարձի բերեն։ Եվ թե թուրքերի մեջ ինչ են արել, լավ չգիտենք, 2000 թուրքական միած սերունդը եղել, որ մազերը կարմիր են եղել սրանց, ես ամբողջ ցեղը դարձա, եկեք քրիստոնյա դարձա։ Ինչ ամոթ է մեր համար, չէ՞։ Մենք այսօր ավետարանները բռնած ձեռներս, Հիսուսը եսի մուրա, այման եսի մուր չի, կող կտա։ Մեջը։ Հա՞։ Մեր մեջը։ Էդի ավելի վատ, Մորիս ջան, որ մեր մեջը, ըլը կող կտ, եսի շատ լուրջ հարց է։ Եվ ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վախճանը։ Հաջորդ, ես օրացույցն էի գրում 2020 թվի, հա, 21-ն էլ եմ գրում, ուրեմ ես օրացույցը շատ հետաքրքիր է, ես, հա, կարդում ես, օրհնվում ես, ինձ էլ թվում, որ պիտի օրհնվես, հավատքով եմ գրել էլի, աղոթքով։ Հիմա նայ, այս մարդը ինչ ասում, ասում է, այս ձկները ապրում են աղի ջրում, չէ, բայց ասում է, իրանց որ էփես ուտես, պիտի աղանես, աղը չի կարացել մտնի իրանց մեջ, այդ ձևին մենք ապրում ենք այս աշխարհում, աշխարհը իր այլանդակություններն ունի, բայց մենք պիտի դրանցից դուրս ընկնենք, սուրբ եղեք ձեզ կանչող խոր նման։ Ուրեմն երբ որ աշխարհը ինձ ուզում է ուտի, կուլտա, հա, կուլտա, ինչ եմ անում, Հիսուս ջան, ես ինչ ես, արի հարցերը լուծի, ես հարց լուծող չեմ, ես խեղճ միամիտ մեղավոր մարդ եմ, ես անցյալ օր ես Նարեկացու աղոթքն էի գրել, ասում է, նենց ասում աշխարհի բոլոր
մայրի ծառերը այդ մեծ հսկա ծառերը, որ լծակ սարքեք, մասի սարը տնեք մի կողմ, իմ մեղքերս մի կողմ, իմ մեղքերս ծանրակ եք, ինչպես եմ ասում, բայց ես դու գիտես, ինչ սուրբ ենք մեզ պահան։ Այդ մարդ, եթե մեղավոր ես, Քրիստոսին կանչի, մեղքերդ կների, դժվարություն ունես սատանայի հանդեպ, կանչի թող գա, օգնիք ես։ Ինձ ասում են, չեմ ամ, տեղյակ եք, թե չէ իմ դարձի գալուց, ես դարձի գալուց առաջ մի քանի տարի, ոչ ծխել եմ, ոչ խմել եմ, ինչ չեմ, հա, կոֆե չեմ խմել, բան, մի օր ես աղանդավորներից մեկը եկել այից, կթելա, դու գիտես, դու պտի կոֆե չխմես, կոֆեն թույնա, նարկոցիկ ասես, դասերը դա, չգիտի, խմում եմ, չեմ խմում, ով եմ, ինչ եմ, ուղղակի մարդա կթե հարցաֆելա վրեն, վրեսն, ասի գիտես, ես ընդհանրապես սուրճ չեմ խմում, եվ որ ապաշխարել եմ, սկսել եմ սուրճ խմել, ասի գիշը ասմա, ինձ ասում, գիտես, թե մս, ինչ երեխ է, գնում ենք հավատացյալների տաները, կոֆե են հյուրասիրան, որ կոֆե չենք խմում, գնում չայ էին բերեմ, որ չայ չենք խմում, ճաշ էին բերեմ, ասում ենք ավել լավա կոֆե խմենք, ես մարդկանց ծախսի տակ չգցենք, այսինքն, տեսեք ինչ տարօրինակ բան է, սա աշխարհը ալկոգոլիկ, խմող, արբեցող, այսօր մենք փոխանակ այդ մարդկանց ասենք, այմ արդ ես առաղը լավ բանա, շատ լավ բանա, բայց է տիպտի վերքին կսես, հա, հիվանդության ժամանակ կոմպրես դնես, էտի խմելու համար չի, մենք գնացեն, սուրջ չխմես, այմ արդ թոխը մերի, այսիքը չեմ ամիտ կս հասկանում եք, մի ծայրահեղությունից, մյուս ծայրահեղություն չպտին գնենք, և ես հետաքրքիր է ես Պետրոսի ծանոթանալ է Հիսուսի հետ, ինքան հետաքրքիր է, այստեղը շատ ազդե բրես, նա ինչ ասում։ Եվ բերեց նրան Հիսուսի մոտ, մենք մարդկանց երբեմն մեր մոտ ենք բերում։ Փոխանակ Հիսուսի մոտ։ Հա՞։ Փոխանակ Հիսուսի մոտ տաք։ Օրինակ մենք հիմա ստեղ հավատում ենք, որ 3-4 հոգի ենք, կամ մի քիչ շատ ենք, Հիսուսը ստեղ է, չէ, մարդում բերում է ստեղ, դեռ մի խառնվի քո գործերի, ինքը Հիսուսը, իսկ մեր անհավատությունն է ցույց տալիս, մենք սկսում ենք այդ մարդում դաստիարակել, չենք կարամ Հիսուսի մոտ տանենք, հլը տես ինչ ասում, և նրան բերեց Հիսուսի մոտ, երբ Հիսուսը տեսավ նրան ասաց, դու Սիմոնն ես, Հովնանի որդին, դու պիտի կոչվես Կեփաս, որ թարգմանվում է Պետրոս։ Չէ, հետաքրքիր, առաջին Անդրեասն է տեսել Հիսուսին, չէ, բայց իր աղբերը դառնում է իր ղեկավարը, չէ, առաքյալների գլուխը, չէ, Պետրոսը, հա, ինչ բան է, չէ, Սուրբ Պետրոս, ես չեմ եղել, մեր աղջիկն է եղել, Պետրոսի տաճարը, ասմա թե աննկարագրելի տեղը, օրինակ ես առաջի անգամ, որ մտա Ձուրկ Գրիգոր լուսավորիչ, չեմ ամ, ես մուտքից մտել եք երևի, ատես ենց խորանկա չէ, հլը չմտաց եկեղեցում, լուսավոր չի մասունքնը, պաչել ես չէ, բայց ես ուրիշ բան պաչեցի, ես այդ քարը, որ պաչեցի, ոնց որ լուսավոր չին պաչեի, այսինքն այդ սրբերը կենդանի են, այդ սրբերը մեր կողքին են, առավել դրանց սրբացնողը Հիսուսն է մեր կողքին, ու մեզ ուզում է, որ մենք իրան ուշադրություն դարձնենք, մեր ուշադրության կենտրոնում Հիսուսը ըլնի, և գա մեզ սովորեցնի, մեղքից ազատի, աշխարհի գերությունից ազատի, հա, և սատանայի կապանքներից մեզ ազատի, Տերը թող ողորմություն անի, բայց դե մի հատ ուրիշ բան էլ կա հարցել, կա, այնքան հարց կա, չեմ իմանում, բայց մի երկու բան ասեմ, էլի, հա, այսօր մենք մարդիկ ունենք, բարեկամներ, ազգականներ, որոնք աշխարհի գերին են, սատանայի գերության մեջ են, ավելի վատ բան ասեմ, մեղքի գերին են, օրինակ ես երեք խոսակցություն եղավ, այսօր նստեցի այդ
հեռուստացույցը, որ ալիքները թեքում է, ի՞նչ նայելու բան չկա։ Շատ ընտիր հաղորդումներ կան, բայց ես մեկը քամագը բաց է, այն մեկը եսի միշտ բաց է, այսի ի՞նչ է, տունը նստած ամեն այլանդակություն դու կարաս նայես։ Ես միշտ տակլոր աղջիկ էի, տեսե, այսօր մի հատ կինո են ցույց տա, մի հատ մարդ էր տակլոր։ Ասի, իսի ժանա, այսինքն խելքը չհասած բաները անում են, որպեսզի դու պղծվես, անմաքուր դառնաս։ Սա շատ լուրջ հարց է, սա սատանայի գործերը։ Այսօր մի կարևոր բան էլ ունենք, Աստված մեզ պարտականություն է տվել, ընենց կյանք ապրենք, որ մեր կողքիններին տանենք Հիսուսին, ոչ թե մարդկանց, տանենք Հիսուսին, թող Հիսուսը նրանց ողորմություն ու շնորհք երկարի ու կարողանա փրկի։ Ինչից երեք հիմնական բանից, դևերի ներգործումից, աշխարի տարբեր տեսակի պղծություններից, օրենքներից և մեղքի հրապույրներից։ Այս բանի համար մենք պետք է աղոթք անենք, որպեսզի Տեր Հիսուսը գա մեր սրտի մեջ թագավորություն հաստատի, օրհնի առաջի հերթին մեզ, հետո մեր ընտանիքները, հետո մեր երկիրը։ Եկեք այսօր ծունկի վրա Տեր ողորմյան երգենք։